זה להרטין דוקטר ארצה קטן. Ես իհարկե սպասում եմ այդ հարցին իշխանությունների մասնակցության վերաբերյալ։ Պետք է ասեմ, որ սա ամենից կարևոր հարցերից մեկը չի այս ընդհանուր իրադարձությունների մեջ, բայց քանի որ հարցը հնչել է, ես այդ հարցին իհարկե կպատասխանեմ։ Մենք հրավերներ ուղղել ենք բարձրաստիճան պաշտոնյաներին, այս պահի դրությամբ իրենց մասնակցության վերաբերյալ սպառիչ պատասխաններ չունեն։ Միայն ազգային ժողովի նախագահի կողմից սպառիչ պատասխան է տրվել, որ թե որ չի մասնակցել։ Ինչու են գրավել։ Չէ, կարծեմ այդ հարցն էլ հնչեց։ Անկեղծ ասեմ, մեզ մոտ էլ տարակուսներ եղել են իշխանություններին հրավիրել, չհրավիրելու հետ կապված, պայմանավորված եկեղեցու և իշխանությունների հարաբերությունների ներկա բնույթով։ Եվ հաշվի առնելով հենց այդ հանգամանքը, իշխանություններին հրավիրելու նպատակահարմարության խնդիրը քննարկվել է եկեղեցում ամենաբարձր մակարդակով՝ Գերագույն Հոգևոր Խորհրդի ժողովը։ Գերագույն Հոգևոր Խորհրդի ժողովը վերջնական եզրակացության է եկել, որ այո, պետք է հրավերները ուղղվեն։ Ինչպես համատեղել եկեղեցու դիրքորոշումները իշխանություններին հրաժարվելու հորդոր ուղղելու և հրավեր միաժամանակ ուղղել։ Ես կարծում եմ այս հարցերը շատ հստակ պետք է տարանջատվեն, միջոցառումներին, համազգային արարողություններին, իշխանություններին հրավիրելը բացարձակապես չպետք է մեկնաբանել այն իմաստով, որ եկեղեցին հրաժարվել է իր դիրքորոշումներից, և եկեղեցին ամբողջական լոյալություն է դրսևորում այն քաղաքական գծի նկատմամբ, որը որդեգրված է իշխանությունների կողմից։ Եկեղեցին շարունակելու է իր դիրքորոշումները, իր մտահոգությունները արտահայտել բոլոր այն դեպքերում, երբ դրա անհրաժեշտությունը կգտնվի։ Ինչպես, ինչ առնում։ Այդ պահանջը, երբ որ հնչել է, այդ պահանջին հակառակող որևէ այլ թեզ մինչև այս պահը չի ներկայացվել։ Ինչ վերաբերում է Միքայել Սրբազանի կողմից արված արտահայտության ձեր վկայակոչմանը, ես ուղղակի խնդրեի ձեզ եկեղեցու դիրքորոշումներին ծանոթանալ Գերագույն Հոգևոր Խորհրդի հայտարարություններում և Միքայել Սրբազանի մեկնաբանությունները դիտարկել իր հարցազրույցի կամ իր խոսույթի ամբողջական կոնտեքստում, մասնավոր դիտարկումների վրա չկենտրոնանալ։ Ես կարծում եմ, Միքայել Սրբազանը բավական ինտենսիվ շփվում է լրատվամիջոցների հետ և ինքը առիթ կունենա անդրադառնալու այդ հարցին, բայց ես որևէ ձևով Միքայել Սրբազանի դիտարկումները չեմ ցանկանում մեկնաբանել և ոչ էլ դա դիտարկումը որպես նահանջ իր նախնական դիրքորոշումը։ Պարզապես պետք է իր դիտարկումները նկատի ունենալ իր դիրքորոշումների ամբողջական ներկապնակի մեջ։ Ներկայացեք խնդրեմ։ Ես նորից պիտի վերադառնամ նույն պնդմանս, որ եկեղեցու պաշտոնական դիրքորոշմանը պետք է ծանոթանալ Գերագույն Հոգևոր Խորհրդի հայտարարությունների մեջ։ Եվ երբ որ դուք վկայակոչեցիք ցեղասպանության հուշարձանի առջև իմ ելույթը, եթե ուշադիր եղել եք,
ես խոսել եմ երևույթների մասին, հանձնավորվածություն չկա, մենք խոսում ենք գոյություն ունեցող մեղքերի, արատների, սխալընթացների մասին։ Եթե մենք նզովքի մասին խոսում ենք որպես ինստիտուցիոնալ երևույթ, ապա այդ ինստիտուցիոնալ երևույթը կյանքի է կոչվում համապատասխան գործիքակազմերով։ Միջդեռ ծիծեռնագաբերդի բարձունքում իմ հնչեցրած խոսքը վերաբերում էր միայն ինձ և իմ դիտարկումներն էր, իմ գնահատականներն էր, և խոսքը գնում էր բոլոր նմանօրինակ երևույթների մասին։ Եվ չեմ կարծում, այստեղ զուգահեռներ անցկացնելու անհրաժեշտություն կա, և չեմ կարծում, որ պետքա այդ հրավիրելու և ծիծեռնագաբերդի խոսքում կատարված շեշտադրումների միջև այդպիսի անջրպետ և ջրբաժան տեսնել։ Ընդհանրապես բոլոր տեսաբանները քաղաքագիտության պետության նպատակների մեջ սահմանել են հիմնականում երկու առանցքային գործառույթ։ Մեկը երկրի քաղաքացիների, բնակիչների անվտանգության ապահովումն է, սպառնալիքների արտաքին, և երկրորդը հանրային համերաշխության ապահովումը։ Հետագային պետության նպատակների հիմքում դրվել են նաև այլ հասկացություններ, այլ տեսլականներ։ Կապված ժողովրդավարական պրոցեսի զարգացումների հետ, պետությունը պետք է լինի սոցիալական, պետք է լինի իրավական, պետք է լինի ժողովրդավարական և այլը, բայց առանցքային գոյաբանական հիմնական նպատակները երկուսն են՝ անվտանգության ապահովում և հանրային համերաշխության ստեղծում, որովհետև եթե դու չունենաս անվտանգ միջավայր, ավելորդ է խոսել ժողովրդավարությունից, իրավականությունից, սոցիալական ապահովվածությունից։ Հիմա ինձ համար շատ պարզ, աքսիոմայի նման պարզ իրականություն է, եթե իշխանությունը ձախողում է գոյաբանական խնդիրների լուծման առաքելության մեջ, ինքը դառնում է սպառնալիք պետության համար, այս մասին ասված է, և այս ըմբռնումները նոր չէ, որ շարադրվում են։ Ես իհարկե չէի ուզի մեր այս տոնական միջոցառումների, իրադարձությունների նախորյակին այս թեմաների վրա այդպիսի լայն շեշտադրումներ կատարել, բայց որպեսի չմեղադրվեմ նաև հարցերից խուսափելու մեջ, ուղղակի ուզեցի անդրադառնալ։ Ես ուղղակի մեկ անգամ արձանագրեցի, որ հրավիրած լինելը որևէ ձևով դիրքորոշումների փոփոխություն չի նշանակում։ Մենք համենայն դեպս դուք կհիշեք, Հայաստանի Հանրապետության վերջին անկախության պատմության շրջանում և ողջ եկեղեցու պատմության ընթացքում եկեղեցին աջակից է եղել պետությանը իշխանություններին։ Այո, երբեմն մենք տարբերակում ենք իշխանությունները պետությունից, իշխանություն, պետություն հասկացությունները տարբերակում են, բայց այդ սահմանագիծը շատ նուրբ է, չափազանց դժվար է իշխանությունների նկատմամբ քննադատություն ուղղել առանց մտահոգություն ունենալու, որ պետությանը չես վնասի։
բայց երբ իրավիճակը հասնում է այնպիսի հանգրվանի, երբ այլ ընտրանք չկա, նշանակում է պետք է գնալ այդ ճանապարհով։ Եկեղեցին միշտ պատրաստականություն ունեցել է աջակցել իշխանություններին։ Վկան, եթե ավելի հեռու չգնամ, վերջին 30 տարիների պատմությանը, որի համար երբեմն նաև մեզ մեղադրել են իշխանահաճության մեջ, բայց մեզ առաջնորդող գաղափարը բացարձակապես իշխանահաճությունը չի եղել։ Պարզապես մեզ առաջնորդող գաղափարը եղել է նեցուկ լծակից դառնալ իշխանություններին, լուծելու համար այն գոյաբանական հիմնախնդիրները, որոնց առաջացած են եղել մեր հարցը, որոնցից առաջինը հենց Արցախի հարցն է։ Չտավալեմ այս ուղղությամբ և խնդրում եմ, եթե այլ բնույթի հարցեր կան, որպեսզի մեր սրույցի ամբողջական շեշտադրումները չգնան այդ թեմային, նաև այլ հարցեր ինչ ես կան։ Ես։ Եթե լրացում կան։ Ես։ Ինչու՞ գիտեմ։ Հարցի մյուս մասին կպատասխանեմ, իրական և պատմական Հայաստանի հետ կապված, բնականաբար